5 միլիոն բնակիչ ունեցող Լոս Անջելեսի պես քաղաք ղեկավարելը հեշտ գործ չէ։ Իսկ դուք գիտեիք, որ ԱՄՆ բնակչությամբ երկրորդ քաղաքի երկրորդ դեմքը հայ է։ Նինա Հաչիգյան, քաղաքագետ, դիվանագետ, պետական գործիչ, Լոս Անջելեսի միջազգային հարաբերությունների հարցերով քաղաքապետի առաջին տեղակալ։ Տիգին Հաչիգյան, որտեղից էին ձեր նախնիները, արևմտյան Հայաստանի որ նահանգից են Ամերիկա եկել։ So my grandparents Հայրիկիս կողմից տատս եւ պապս երկուսն էլ Մուսալերից են։ Պապս Մովսես Խաչիկյանը, որին ցավոք ինձ չհաջողվեց տեսնել։ Մուսալերը լքել էր դեռ ցեղասպանությունից առաջ։ Այդ ժամանակ այնտեղ արդեն անհանգիստ է եղել։ Պապս գալով Ամերիկա հաստատվել էր Նյու Ջերսիի Փեթերսոն քաղաքում։ Տատս Էլիզաբետ Խաչիկյանը, որի հետ անչափ մտերիմ էի, ցեղասպանության ժամանակ 15 տարեկան է եղել։ Մուսալերան հերուսամարտի ժամանակ նա օգնել է ինքնապաշտպանական ջոկատներին իրենց դիրքեր ջուր հասցնելով։ Փրկվելուց հետո նա անցել էր Սիրիա, ինձ բազում զվարճալի պատմություններ էր պատմում։ Նրա խոսքերով Նյու Ջերսիում պապս հայ աղջիկ էր փնտրում, որ ամուսնանար, բայց չէր գտնում։ Այդ պատճառով իր եղբայրներին և քույրերին դիմեց իր համար հայրենիքում մի լավ աղջիկ գտնելու և Ամերիկա ուղարկելու խնդրանքով։ Դրանք գտան տատիկիս և առաջարկեցին փորձել իր բախտը Ամերիկայում։ Նրա համար նաև ետդարձի տոմս էին գնել, ինչը նշանակում էր, որ եթե պապս նրա դուրը չգար և եթե ուրիշին Ամերիկայում չհանդիպեր, կարող էր ետ վերադառնալ Հայաստան։ Սակայն նրանք սիրահարվեցին, ամուսնացան ու երկու որդի ունեցան, որոնցից փոքրը հայրս էր։ Իսկ ինչ մասնագիտություն ուներ, ինչով էր զբաղվում։ Պապս դերձակ էր։ Հետո նրանք քիմ մաքրման կետ բացեցին։ Ընտանիքը հարուստ չէր։ Ծայրը ծայրին հազիվ էին հասցնում։ Ինչպես շատ հայկական ընտանիքներ, նրանք էլ կրթությունը շատ էին կարևորում։ Հայրս կորեական պատերազմի ժամանակ բանակում ծառայելուց հետո մագիստրոսի աստիճան ստացավ մաթեմատիկայի ասպարեզում և դարձավ մաթեմատիկայի պրոֆեսոր։ Իսկ դուք երբ սկսեցիք տարվել միջազգային հարաբերություններով, քաղաքականությամբ, դեռ մանկական տարիքում երազում էիք այսպիսի միջազգային և քաղաքական կարիերայի մասին։ I was always interested in Հետաքրքրված էի միջազգային հարաբերություններով, երբ դեռ ավագ դպրոցում էի սովորում։ Համալսարանում իրավաբանական կրթություն եմ ստացել, բայց հենց միջազգային իրավունքի հարցերում էի մասնագիտացել։ Դա ինձ ավելի շատ էր հետաքրքրում։ Համալսարանը ավարտելուց հետո աշխատանք ստացա Վաշինգտոնում, Սպիտակ տանը գտնվող ազգային անվտանգության խորհրդում։ Այդ ատյանը համակարգում է Ամերիկայի արտաքին քաղաքականությունը։ Հրաշալի աշխատանք էր և անգնահատելի փորձ ձեռք բերելու հիանալի հնարավորություն։ Դա դեռ Բիլ Քլինթոնի կառավարման շրջանում էր։ Ես 30 տարեկան էի։ Անձամբ մոտիկից կարողանում էի տեսնել, թե ինչպես է կերտվում մոլորակի թիվ 1 գերտերության արտաքին քաղաքականությունը։ Այնտեղ համոզվեցի, որ միջազգային հարաբերությունները իմ տարերքն են, իմ գիրքը։ Շատ հարուստ կենսագրություն եմ ունեցել։ Նինա Հաչիգյանը ավարտել է Ելի համալսարանի իրավաբանական դպրոցը։ Մագիստրոսի գիտական աստիճանը ստացել է Սթենֆորդում։ Այդ համալսարանում է պաշտպանել իրավագիտության ու քաղաքագիտության դոկտորի կոչումը։ Կարիերան սկսել է Կալիֆոռնիայի վերաքննիչ դատարանում, եղել է դատավորի օգնական, առևտրի դաշնային հանձնաժողովի նախագահի խորհրդականի պաշտոնն է զբաղեցրել։ 1998 թվականին ծառայության է անցել ԱՄՆ նախագահի աշխատակազմում, եղել է Բիլ Քլինթոնի ազգային անվտանգության հարցերով գլխավոր խորհրդականի տեղակալի օգնականը 2012 թվականի նախագահական ընտրարշավի ժամանակ Բարակ Օբամայի շտաբում արտաքին քաղաքական բլոկի ասիական ուղղության պատասխանատուն է եղել։ Որպես միջազգային հարաբերությունների փորձագետ մասնագիտացել է արևելքի խնդիրներում։ Ամերիկյան առաջընթացի կենտրոնում համակարգել է ասիական ուղղությունն ու ամերիկա-չինական հարաբերությունները։ Ընտրվել է այդ կազմակերպության ավագ փոխնախագահ։ 4 տարի շարունակ ղեկավարել է ասիական խաղաղօվկիանոսյան միջազգային կենտրոնը։ Բանավեճեր Չինաստանի մասին մասնագիտական ամսագրի խմբագիրն է։ Ամերիկյան հաջորդ հազարամյակը գրքի համահեղինակն է։ Բազմաթիվ քաղաքագիտական հոդվածներ է հրապարակել New York Times, Los Angeles Times, China Morning Post թերթերում։ Դուք միշտ հետաքրքրված եք եղել արևելքով, Չինաստան, Ճապոնիա, Կորեա, այդ տարածաշրջանն է, հա, եւ խաղաղօվկիանոսյան տարածաշրջանը։ Դա ձեր ընտրությունն էր, թե պարզապես այդպես ստացվեց։
Աշխարհի այն տարածաշրջանն է առաջին հերթին իմ մասնագիտական հետաքրքրությունների առարկան։ Ես մի քանի գիրք ունեմ գրած այդ տարածաշրջանի նշանակության մասին։ Միշտ կարևորել եմ Չինաստանի դերը աշխարհում։ Իմ կանխատեսումների մեծ մասը իրականություն են դարձել։ Դե դուք երևի գիտեք, որ ես որպես դեսպան եղել եմ Միացյալ Նահանգների ներկայացուցիչը ԱՍԵԱՆ-ում, Հարավարևելյան Ասիայի պետությունների կազմակերպությունում։ Այն 10 երկիր է միավորում, որոնք շատ կարևոր են Ամերիկայի համար։ Այդ տարածաշրջանի նշանակությունը էլ ավելի է կարևորվում հաշվի առնելով Չինաստանի աջող դերը աշխարհում։ Ես որոշ բաներ հասկանում եմ այդ տարածաշրջանի զարգացումներից և Սպիտակտանը համարեցին, որ կարող եմ Ամերիկային օգտակար լինել։ Մասնակցում էի Խաղաղօվկիանոսյան այդ հատվածում Ամերիկյան օրակարգի ձևավորմանը։ Իսկ որպես միջազգային հարաբերությունների մասնագետ, հայկական խնդիրը ձեզ երբևէ հետաքրքրել է, ծանոթ եք։ Quiet discussions, but no. Այո, ես մասնակցել եմ որոշ քննարկումների նաև այդ հարցի վերաբերյալ։ Բայց որպես դիվանագետ երբեք հատուկ չեմ ուսումնասիրել հայկական հարցը։ Այն ավելի շատ եղել է իմ անձնական հետաքրքրության և հոգիս հուզող խնդիր։ Ինձ միշտ ձգել է ոչ միայն հայազգի պատմությունը, այլև ժամանակակից Հայաստանը։ Հայաստանում առաջին անգամ եղել եմ խորհրդային տարիներին, 1988-ին երկրաշարժից առաջ։ Ես ցանկանում էի վավերագրական աշխատություն կազմել այդ ժամանակ տիրող հեղափոխական ցնցումների մասին։ Իսկ վերջին անգամ Հայաստան այցելել եմ անցած տարի։ Երկու զավակներիս ու ամուսնուս հետ էի։ Աներևակայելի ճամփորդություն էր։ Պարզապես ցնցված էինք այնտեղի սիրո մթնոլորտից, երկրի գեղեցկությունից, տեղի ուտեստների համից, ամեն ինչից։ Դուստրս ասում էր, որ զգում է իրեն Հայաստանում ինչպես իր տանը։ Դա հրաշալի էր։ Բայց վերադառնամ ձեր հարցին։ Եվ որպես մարդ, եւ որպես Լոս Անջելեսի միջազգային գործերով փոխքաղաքապետ, եւ որպես դիվանագետ, ես իրոք շատ հետաքրքրված եմ հայկական հարցով։ Ինչպես եւ Լոս Անջելեսում ապրող բոլոր հայերը, ուշադիր հետևում եմ Հայաստանում եւ Հայաստանի շուրջ տեղի ունեցող ամեն ինչին։ Անցած տարի Բրիտանիայի կառավարությունը Հայաստանում Բրիտանիայի դեսպան նշանակեց հայկական էթնիկ ծագում ունեցող մի բրիտանացու։ Ճիշտ է, նա այնպես էլ չհաստատվեց ինչ-ինչ պատճառներով, բայց հետաքրքիր է, որ հային նշանակել էին Հայաստանում մեծ Բրիտանիայի դեսպան։ Իսկ ինչպես օրինակ դուք կընդունեիք, եթե քննարկվեր պետ դեպում ձեզ Հայաստանում դեսպան նշանակելու գաղափարը, կցանկանայիք լինել դեսպանը Հայաստանում։ That sounds like a wonderful idea. Հիանալի միտք է, բայց հիմնականում այդ պաշտոնը զբաղեցնում են կոնկրետ ասպարեզում մասնագիտացող դիվանագետները։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնում պետք է նշանակվի մարդ, ով ինձանից լավ է ճանաչում տարածաշրջանը, և այդ տարածաշրջանում Ամերիկայի շահերը ավելի լավ գիտի։ Ցավոք ես այն մարդը չեմ, ով այդ առաքելությունը բոլորից լավ կկարողանա կատարել։ Մեծ չէ հավանականությունը, որ ես Հայաստանում դեսպան նշանակվեմ։ Բայց իհարկե, կերազեի այդպիսի աշխատանքի մասին։ Ես կադրային դիվանագետ եմ, արտակարգ ու լիազոր դեսպանի աստիճան ունեմ։ Պատրաստ եմ ծառայել Ամերիկային այնտեղ, ուր ինձ կուղարկի իմ երկրի նախագահը։ Նինա Հաչիկյանին դեսպան նշանակելու մասին հրամանագիրը ԱՄՆ նախագահը ստորագրել էր 2014 թվականի սեպտեմբերին։ Բարակ Օբաման մեր հայրենակցուհուն հանձնարարել էր ներկայացնել Միացյալ Նահանգները հարավարևելյան Ասիայի երկրների կազմակերպությունում, ԱՍԵԱՆ-ում, արտակարգ և լիազոր դեսպանի կարգավիճակում։ Ջակարտայում իր դիվանագիտական ծառայության տարիների ընթացքում ԱՍԵԱՆ-ի անդամ պետությունների հետ ԱՄՆ-ի ռազմավարական հարաբերությունները նոր մակարդակի էին բարձրացել, ինչը գնահատել էին Վաշինգտոնը։ Անթերի ծառայության համար մեր հայրենակցուհին պետդեպարտամենտի բարձրագույն պարգևի էր արժանացել։ Նինա Հաչիկյանը պետդեպի միջազգային անվտանգության խորհրդատվական ԱՍԵԱՆ-ի հիմնադիրներից մեկն է, կին դեսպանների ամերիկյան ընկերակցության համահիմնադիրն է, այն ավելի քան 200 գործող ու նախկին կին դեսպանների է համախմբում։ Հաչիկյանը նաև ԱՄՆ միջազգային հարաբերությունների խորհրդի անդամ է։ 2017 թվականի օգոստոսին Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսեցին Նինա Հաչիկյանին նշանակել է քաղաքապետի առաջին տեղակալ միջազգային հարաբերությունների հարցերով։ Դժվար է ասել, որտեղ է վերջանում դիվանագիտությունը և որտեղ է սկսվում քաղաքականությունը, բայց ինչ-որ պահի դուք անցաք այդ եզրը և այն, ինչով զբաղվում եք հիմա, նաև քաղաքականություն է, հա։ Երբ ձեզ առաջարկեցին ստանձնել այդ բարձր պետական պաշտոնը, Լոս Անջելեսի առաջին փոխքաղաքապետը դառնալ։ So the mayor and I have known each other. Լոս Անջելեսի քաղաքապետի Էրիկ Գարսեթիի հետ վաղուց եմ ծանոթ։ Երբ Ինդոնեզիայում դիվանագիտական առաքելությունս ավարտեցի և վերադարձա Լոս Անջելես, նրան փոխանցեցի, որ քաղաքում եմ և ուրախ կլինեմ իրեն օգնել, եթե իմ կարիքը զգա։
Նա անմիջապես արձագանք է ու առաջարկեց ինձ իր տեղակալի պաշտոնը։ Այն ստանձնելու համար լուրջ գործընթաց է անհրաժեշտ անցնել։ Նախ հարցազրույցի մասնակցեցի։ Արդյունքում ինձ հաստատեցին աշխարհի թիվ 1 գերտերության 2-րդ քաղաքի քաղաքապետի միջազգային հարցերով առաջին տեղակալի պաշտոնում։ Որքան գիտեմ, ես Ամերիկայում միակ փոխքաղաքապետն եմ, ով մասնագիտացած է հենց միջազգային հարաբերությունների համակարգման հարցում։ Ուրիշ մեգապոլիսներում այդպիսի պաշտոն չկա։ Շատ ուրախ եմ աշխատել մի առաջնորդի հետ, որի հանդեպ խորին հարգանքի զգացում ունեմ։ Նրա թիմում կարևոր դիրք զբաղեցնելը ինձ համար մեծ պատիվ է։ Գարսեթին գլոբալ մտածելակերպ ունեցող մարդ է։ Աշխարհի ապագայի մասին իր ունեցած տեսլականը ինձ էլ է շատ հարազատ։ Ես ինձ իմ տեղում եմ զգում։ Իմ արած գործը և դիվանագիտության հետ է կապված և միաժամանակ նաև կառավարման։ Ինչ եք կարծում, քաղաքապետ Էրիկ Գարսեթին հաշվի էր առնում ձեր հայկական էթնիկ ծագումը այդ պաշտոնին ձեզ ներկայացնելիս, նկատի ունենալով, որ Լոս Անջելեսում շատ մեծ և ազդեցիկ հայ համայնք կա, այսինքն միգուցե նա իր թիմում ուներ կարիքը մի մարդու, ով կկարողանար լինել ստանձնել այդ կամուրջի դերը, հա, քաղաքապետարանի և հայ համայնքի միջև։ I don't know. He's never said. Ճիշտն ասած չգիտեմ, վստահ չեմ, մենք այդ մասին նրա հետ չենք խոսել։ Լոս Անջելեսը այն բացառիկ քաղաքներից է, որտեղ բազմաթիվ հյուպատոսություններ են գործում և այդ թվում նաև Հայաստանի հյուպատոսությունը, դա հենց այն է, ինչով դուք զբաղվում եք ի պաշտոն է, հա, այդ կապերը համակարգելով։ Ինչպես է ձևավորվում ձեր և Հայաստանի գլխավոր հյուպատոսի միջև հարաբերություններ աշխատանքային։ Այո, Լոս Անջելեսը աշխարհում 3-րդ քաղաքն է գործող հյուպատոսությունների քանակով։ Մեզ մոտ ավելի քան 100 հյուպատոսություն կա։ Հայաստանի գլխավոր հյուպատոսությունը ամենաակտիվներից մեկն է։ Ես շատ լավ հարաբերություններ ունեմ Հայաստանի գլխավոր հյուպատոսի հետ։ Արմենը իմ լավ բարեկամն է։ Նրա հետ աշխատելու հարուստ փորձ ունեմ։ Միասին ենք մշակել Հայաստանի վարչապետի այցը։ Միասին ենք աշխատել նաև Երևանի տեխնիկական աջակցության ծրագիրը մշակելիս։ Այն կապված է մունիցիպալ կառավարման խնդիրների հետ՝ սանիտարական, կլիմայական, բյուջետային և այլ հարցերի ներառնչվում։ Մենք նաև մշակել ենք շատ օգտակար մի ծրագիր, որը հնարավորություն է տալիս Հայաստանի պետական գործիչներին գալու Լոս Անջելես և ծանոթանալու մունիցիպալ կառավարման մեր փորձին։ Լոս Անջելեսի հայրը շատ էին ոգևորվել, երբ ձեզ նշանակեցին այդ բարձր պետական պաշտոնի։ Դուք պահպանում եք կապը Լոս Անջելեսի հայ համայնքի հետ։ Կապված եմ հայ համայնքի հետ ու ներգրաված եմ համայնքային որոշ կառույցների գործունեությանը։ Գործիս բերումով հիմա կարողանում եմ ուսումնասիրել համայնքում գործող տարբեր կառույցների և խմբերի խնդիրները։ Ուզում եմ ամեն հնարավոր ձևով աջակից լինել։ Քանի որ հայերի հետ շատ եմ շփվում, արդեն գիտեմ Լոս Անջելեսի բոլոր լավագույն հայկական ռեստորանների տեղը։ Իդեպ հայկական ուտեստներ ինքս էլ եմ պատրաստում։ Տատիկս է ինձ սովորեցրել։ Նա հրաշալի խոհարար էր։ Հայրս նույնիսկ տատիկիս հայկական ուտեստների բաղադրատոմսերի հիման վրա մի գիրք է պատրաստել ու հրատարակել։ Այդ գրքից ես երբեմն օգտվում եմ, երբ ուզում եմ հյուրերիս զարմացնել։ Որ հայկական ճաշատեսակն է ձեզ մոտ լավ ստացվում։ Oh, that's the hardest question you've asked. Դա ձեր բոլոր տված հարցերից ամենաբարձն է, երևի թե տոլման։ Այն իմ ամենասիրած ուտեստն է։ Լավ եմ պատրաստում նաև հարիսա, լամաջո, սանդրակուտկուտ, լուլյա քյաբաբ, պլավ, հարս էլ ֆանտաստիկ քյաբաբ էր պատրաստում, մատները թե դկուտեիր։ Ին Խաչիկյան, Կալիֆոռնիան այն նահանգն է, ուր հայերը հատուկ ազդեցություն են ունեցել պատմական, բավական է հիշել, որ Կալիֆոռնիայի լավագույն նահանգապետերից մեկը եղել է լեգենդար Ջորջ Դուքմեջյան, հա, այդ ավանդույթները այժմ շարունակվում են, հայերը ակտիվ քաղաքականությամբ զբաղվում են այս նահանգում, ունենք վաղվա Ջորջ Դուքմեջյաններ Կալիֆոռնիայում։ Yeah, I've seen a lot of young talented. Այո, հաճախ եմ հանդիպում քաղաքականությամբ զբաղվող տաղանդավոր հայ երիտասարդների։ Նրանք ունեն բոլոր այն որակները, որոնք անհրաժեշտ են պետական գործչի համար։ Նրանց ակտիվությունը թույլ է տալիս հավատալ, որ մեծ ապագա են ունենալու։ Հիմա էլ Կալիֆոռնիայում կան մեծ հեղինակություն ունեցող ազգությամբ հայ ազդեցիկ պետական գործիչներ։ Իմ լավ բարեկամն է օրինակ Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ Փոլ Գրեգորյանը։ Նա հայ համայնքի վառ դեմքերից մեկն է։ Մեծ դեր է կատարել Կալիֆոռնիայի նահանգային խորհրդարանի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևերի ընդունման գործում։ Այդ հարցում մեծ դեր են ունեցել նաև Դաշնային կոնգրեսի անդամ Ադամ Շիֆը և Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսեթին։
Հատուկ եմ նրանց մասին հիշատակում, որ հավատակ, որ հայերը Կալիֆոռնիայում շատ լավ ընկերներ ունեն։ Նրանք պատրաստ են աջակցել հայերին։ Հայերն էլ իրենց են աջակցում։ Կալիֆոռնիայի հայերը բավականին ակտիվ են քաղաքական ասպարեզում։ Տարբեր տարիներին բազմաթիվ մեր հայրենակիցներ Ամերիկայում ընտրովի բարձր պաշտոններ են զբաղեցրել և դեռ զբաղեցնելու են։ Ամենաբարձր ընտրովի պաշտոնը, որը երբևէ Ամերիկա հայերն են զբաղեցրել, նահանգապետի պաշտոնն է։ Ջորջ Դուկմեջյանը ղեկավարել է Ամերիկայի ամենահարուստ ու մարդաշատ Կալիֆոռնիա նահանգը 1982-91 թվականը։ Նրա կենսագիրները հաստատում են, որ 88-ին ընտրարշավի ժամանակ Ջորջ Բուշ ավակը առաջարկել էր նրան երկրի փոխնախագահի դերը։ Նահանգապետը հրաժարվել էր։ Ջորջ Դուկմեջյանի թիմի անդամ է եղել հանրապետական գործիչ Չիփ Փաշայանը։ Նա Դաշնային կոնգրես երբևէ ընտրված միակ զտարյուն հայն էր։ Հայաշատ Ֆրեզնոն ներկայացնում էր Կապիտոլիումում 1979-91 թվականներին։ Այժմ Ամերիկյան խորհրդարանի ստորին պալատում հայկական արմատներ ունեցող երկու խորհրդարանականներ կան՝ Աննա Էշուն ու Ջեքի Սպիրա, որի նախնիների ազգանունը Քանչելյան էր։ Երկուսն էլ Կալիֆոռնիացի են։ Հայրենակիցներ ունենք 5 նահանգների նահանգային խորհրդարաններում։ Վերջին ընտրություններում Ադրին Նազարյանը թարմացրել է Կալիֆոռնիայի ասամբլեայի падգամավորի իր մանդատը։ Լորիկ Չարկուդյանը Մերիլենդի պատվիրակների պալատի անդամ է։ Ջոն Ջանիգյանը Նյու Հեմշիրի ներկայացուցիչների պալատում են օրենսդիր գործունեությամբ զբաղվում։ Մարի Մանուկյանը Միչիգանի նահանգի խորհրդարանի անդամ է։ Ռեյչել Կապրելյանը Մասաչուսեթսի ներկայացուցիչների պալատի անդամ է ընտրվել։ Այժմ նահանգի աշխատանքի ու աշխատուժի հարցերով նախարարն է։ Մասաչուսեթսի նահանգային խորհրդարանի նախին պատգամավոր Փիթեր Քութաջյանը հիմա Միդլսեքս շրջանի գլխավոր շերիֆն է։ Կալիֆոռնիայի ասամբլեայի նախին անդամ Փոլ Գրիգորյանը հիմա Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի անդամ է։ Պատասխանատու է Ամերիկայի երկրորդ քաղաքի բյուջեի համար։ Ամերիկայում ազգությամբ հայ բազմաթիվ քաղաքապետեր կան։ Ջեք Հաչիկյանը ղեկավարում է Մոնտեբելոն, Ֆրենկ Ծերունյանը Փալոս Վերդիսը, Ջոն Հարաբեթյանը Սիրե Մադրեն, Մարինա Ռուբեսերյանը Հարավային Փասադենան, Սքոտ Ավեդիսյանը արդեն երկրորդ անգամ է Ռոդ Այլանդ նահանգում գտնվող Վերվինգի քաղաքապետ վերընտրվում։ Նյու Յորք նահանգի Թրոյ քաղաքի վարչակազմի ղեկավար է ընտրվել Հարի Թութունջանը։ Դե իսկ ազգությամբ հայ քաղաքապետերի քանակով առաջին տեղում իհարկե Գլենդելն է։ Տիկին Խաչիկյան, ես հասկացա, որ Հայաստանում արդեն եղել եք, պատմեցիք, ունեք մտադրություն կրկին պատմական հայրենիք այցելելու։ Yes. I don't know when, but my whole family. Այո, ունեմ, դեռ չգիտեմ երբ, բայց ողջ ընտանիքս ուզում է, որ կրկին Հայաստան գանք։ Հաստատ կարող եմ ասել, որ մեր այցը 30 տարվա ընդմիջումով չի լինելու, ինչպես եղավ առաջին ու երկրորդ այցերի միջև։ Ես շատ կուրախանամ, եթե իմ կանխատեսումը իրականանա եւ դուք մի օր նշանակվեք Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան, բայց եթե ոչ, պարզապես վերադարձեք հայրենիք որպես հայ, որը այնտեղ իր հոգեկան մարդկոցները լիցքավորման կդնի։ Ասում են սփյուռքահայերը, վերալիցքավորում են իրենց հոգեկան մարդկոցները հենց Հայաստանում։ Այո, դա միանգամայն ճիշտ է։ Շնորհակալ եմ ձեզ եւ մեծ հաջողություններ եմ ախտում։ Thank you, I enjoyed it. Տիկին Խաչիկյան, մի ավանդական նվեր ունեմ, սա 15 տարվա Արցախյան կոնյակ է, որը արտադրվել է Մադատավ ընկերության կողմից հատուկ մեր այս հաղորդաշարի հերոսների համար, այն այդպես էլ կոչվում է Աշխարհի Հայերը, եւ այս մեկը 100-ից 59-րդն է։ Մի լավ առիթով համտեսեք։ Oh my gosh, thank you so much.